Այսօր մայիսի 1-ն է աշխատավորների համերաշխության միջազգային օրը։ Այն նշվում է աշխարհի ավելի քան 100 պետություններում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ շնորհավորական ուղերձ է հղել աշխատանքի եւ աշխատավորների համերաշխության միջազգային օրվա առիթով։ Աշխատանքը, աշխատանքի ընկալումը, աշխատանքային պայմաններն այն են, ինչ ժամանակակից աշխարհը դարձել է այնպիսին, ինչպիսին այն կա։ Վերջին 100-ամյակում աշխատանքի ընկալումն էականորեն փոխվել եւ փոխվում է մեծ արագությամբ։ Աղքատության հաղթահարման ճանապարհին ամենակարևոր երկարաժամկետ անելիքը կրթության ոլորտի, նախադպրոցական կրթության, հանրակրթության, մասնագիտական կրթության եւ ուսուցման բարձրագույն եւ հետբուհական կրթության բարեփոխումներն են, այն նպատակադրմամբ, որ կրթական համակարգը պետք է բացահայտի մարդու տաղանդը, նրան սիրած աշխատանքով զբաղվելու եւ աշխատանքի մեջ երջանիկ լինելու, ազատ եւ բարեկեցիկ ապրելու հնարավորություն տա։ Հերախոսազրույց են ունեցել ամենայն հայոց կաթողիկոսը եւ Մեծի Տանն Կիլիկիոյի կաթողիկոսը։ Տանն Կիլիկիոյի կաթողիկոսությունից հայտնում են, որ վեհապար հայրապետերն անդրադարձ են կատարել Հայաստանին հուզող խնդիրներին ու տագնապալի ծիրադրությանը։ Վեհապար հայրապետերը վերաշեշտեցին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն ու անվտանգությունն ամուր պահելու հրամայականը եւ այս ուղղությամբ հայ եկեղեցու անխախտ հանձնառությունը։ Միաժամանակ հայապետերն ընդգծել են մեր ժողովրդի ներքին միասնականությունն ամրապնդելու անդրաժեշտ հատկապես այս տագնապալից օրերին։ ԱՄՆ պետքարտուղ Անթոնի Բլինքենը անձամբ է ներգրաված Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Այս մասին ասել է Պետդեպարտամենտի խոսնակ Վեդանտ Պատելը։ Սա աշխարհի այն հատվածն է, որի խնդիրների լուծման գործում պետքարտուղարն անձամբ խորապես ներգրաված է։ Նրա պաշտոնավարման ընթացքում նա պարբերաբար համագործակցել է այդ երկու երկրների հետ։ Ասել է նա ճեպազրույցում. «Մենք շարունակում ենք հավատալ, որ նրանց միջև խաղաղությունը հնարավոր է եւ մենք կշարունակենք աշխատել այդ ուղությամբ»,» հավելել է Պատելը։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատել են իրենց մասնակցությունը Ղազախստանում բանակցություններին, դրանց անցկացման ժամկետը կհայտարարվի ավելի ուշ, ասել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Այբեկ Սմեդիարովը։ Ալմատիում կկայանան Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունները, ասել է Սմեդիարովը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հաղորդել էինք, որ Ղազախստանի արտաքին գործերի նախարարությունից հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետությունը չի հաստատել Միրզոյան Բայրամով հանդիպումը, այդ պատճառով օրը որոշված չէ։ Ողջունում ենք Բաքվի եւ Երևանի հարաբերություններում առկա դրական քայլերը, այս մասին հայտարարել է Արդարություն եւ Զարգացում կուսակցության պաշտոնական ներկայացուցիչ Օմեր Չելիքը։ Նա նշել է, որ Անկարան ուշադիր հետևում է հայ-ադրբեջանական սահմանի մասին համաձայնագրի շուրջ գործընթացի զարգացմանը։ Անկախ մեր օրակարգից մենք ուշադիր հետևում ենք Ադրբեջանի հետ կապված հարցերին։ Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանային հարցերի պատվիրակությունները հանդիպել են 8-րդ անգամ։ Սահմանին սահմանակարգ է տեղադրվել, թեև խորհրդանշական, հայտարարել է Չելիքը։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարությունը ողջունել է 91 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա միջպետական սահմանի սահմանազատման վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականության եւ Բալթյան երկրների Սևծովյան տարածաշրջանի, Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի նկատմամբ Ռուսաստանի մշտական սպառնալիքների համատեքստում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև միջպետական սահմանի սահմանազատման շուրջ համաձայնության հասնելը կայունության լրացուցիչ եւ կարեւոր գործ on that. Սահմանի դելիմիտացիան եւ դեմարկացիան իրականացվում են երկու երկրների միջև ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա առանց որևէ միջնորդի։ Այս մասին Բաքվում միջմշակութային երկխոսության 6-րդ համաշխարհային համաժողովի բացման ժամանակ ասել է Ադրբեջանի նախագահը։ Սա եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ Բաքվին եւ Երևանին պետք չեն միջնորդներ։ Այդ միջնորդները չեն ցանկանում օգնել, նրանք ցանկանում են ներթափանցել տարածաշրջան հանուն իրենց քաղաքական ու տնտեսական շահերի, ասել է նա։ Զինվորական կացարանում հրդեհից զոհված զինծառայողների հարազատները բողոքի ակցիան իրականացրել կառավարության դիմաց։ Զոհերի ծնողները չեն հավատում պաշտոնական վարկածին։ Նրանք կարծում են, որ կատարված դիտավորություն է եղել եւ որ տղաները մահացած են եղել նախքան հրդեհը։ Նրանցից շատերը կարծում են, որ տղաների եւ սպաների միջև եղել է լարված հարաբերություն։ Հայաստանի արդարադատության նախարարության ձևակերպումը, թե սահմանազատման գործընթացն իրականացվում է խորհրդային միության փլուզման պահի դրությամբ, գոյություն ունեցող իրավաբանորեն հիմնավորված քարտեզների եւ փաստաթղթի հիման վրա, պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Աբրահամյանը ազգային ժողովի հայտարարությունների ժամին սուտ որակեց։ Սովետական ժամանակաշրջանի սահմանազատման սահմանագծման աշխատանքների վերաբերյալ վերջին ակտը հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ առանձին օգտագործողների միջև սահմանի ճշգրտման մասին 88 թվականի արձանագրությունն է,
որը ստորագրվել է Հայաստանի եւ Ադրբեջանի հող օգտագործման եւ հողաշինարարության գերատեսչությունների ղեկավարների կողմից եւ հաստատվել երկու երկրների կառավարության ղեկավարների առաջին տեղակալների մակարդակով։ Ներկայացնելով այդ փաստաթղթի բովանդակությանը վերաբերող մանրամասներ, Աբրահամյանն ասաց, որ ձեռքի տակ է պաշտոնական փաստաթուղթ, որ 2022 թվականին այդ քարտեզները դեռևս պահվում են Հայաստանի կադաստրի կոմիտեում։ Իսկ մեկ այլ պաշտոնական փաստաթղթով այդ քարտեզները այս պահին արդեն առկա չեն։ Դատախազությունը պետք է այս հայտարարությունն ընդունի որպես հանցագործության մասին հաղորդում, ասաց Աբրահամյանը։ Կադաստրի ենթակայության տակ գտնվող պետության համար կարևորություն ներկայացնող քարտեզները կամ ոչնչացվել են, կամ իշխանությունը պարզապես թաքցնում են։ Հայաստան Դաշինքից Արթուր Խաչատրյանը եւս անդրադարձավ արդարադատության նախարարության հայտարարությանը, ներկայացնելով այդ առումով ունեցած իր դիտարկումները։ 4 ճյուղերու հատվածում սահմանադատումը նախնական է, մինչև սահմանադատման գործընթացի ամբողջական ավարտ, ինչ հանշանակում նախնական սահմանադատում։ Ցավոք ստի ոչ հող վարչապետն այստեղ, ոչ արդարադատության նախարար, ինչ հանշանակում նախնական սահմանադատում։ Հասկան եք, եկել եմ հատ սահմանադատենք, հետո վաղը չեմսերը գանք մի հատ է սահմանադատենք։ Ընդդիմադիր պատգամավորներին քաղաքացիական պայմանագրից արձագանքեց Մարիա Կարապետյանը, իշխանական թևի պատգամավորը նախ քարտեզների մասով ասաց, օգտակար կլինի, եթե իմանան, թե որն է ընդդիմության համար ավելի ընդունելի քարտեզը։ Խաչատրյանի դիտարկմանն ի պատասխան Կարապետյանը պարզաբանեց արդարադատության նախարարության հայտարարությունը։ Գուցե մենք ամբողջությամբ վերարտադրենք գոյություն ունեցող պետական սահմանը հյուսիսից մինչև հարավ և անհրաժեշտություն չունենա առհասարակ որևէ նոր փաստաթղթի գուցե եւ լինի նախնական այդ իմաստով։ Կարապետյանը նաեւ ասաց, որ ընդդիմադիրներին իրականում ասելիքի էությունը չի հետաքրքրում, հնչում է քննադատություն միայն ձևի մեջ, եզրափակեց խոսքը իշխանական պատգամավորը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին դատապարտել է այսպես կոչված օտարերկրյա գործակալների մասին օրինագծի դեմ բողոքի ցույցի կոշտ ծրումը։ Իր տեսաուղերձում նա դիմել է Վրաստանի ներքին գործերի նախարարության ղեկավարին, խնդրելով դադարեցնել ուշ կիրառել ցուցարարների նկատմամբ։ Իր ուղերձում Զուրաբիշվիլին բողոքի ակցիան անվանել է խաղաղ, իսկ ուժի կիրառումը անվտանգության ուժերի կողմից անհամաչափ։ Թբիլիսիում վիճակը շարունակում է լարված մնալ օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունման դեմ բողոքի ցույց անցկացնող ցուցարարներն աղբամաններով, երկաթե արգելապատնեշներով և ձեռքի տակ ընկած այլ առարկաներով բարիկադներ են կառուցում։ Ոստիկանության զորքերը պարբերաբար արցունքաբեր գազ, ռետինե փամփուշտներ, ջրցան մեքենաներ և հատուկ այլ միջոցներ են կիրառում մայրաքաղաքի կենտրոնական պողոտաները բացելու համար, սակայն դեռևս ապարդյուն։ ԱՄՆ պետդեպարտամենտը հայտարարել է, որ ուշադիր հետևում է Թբիլիսիում անցկացվող բողոքի ակցիաներին, Վաշինգտոնը Վրաստանի իշխանություններին և բոլոր քաղաքացիներին կոչ արել հարգել խաղաղ հավաքների ազատությունը և խուսափել էսկալացիայից և հարգել օրենքի գերակայությունը։ Մենք խորապես մտահոգված ենք Կրեմլի կողմից ոգեշնչված օտարերկրյա ազդեցության օրենքի շուրջ Վրաստանի կառավարության շարունակական քննարկումներին։ Միացյալ Նահանգները շարունակում է խորապես մտահոգված լինել, որ եթե օրինագիծն ընդունվի, կխաթարի վրացական կազմակերպությունների և անկախ լրատվամիջոցների աշխատանքը։ ԱՄՆ Սենատը հավանություն է տվել օրինագծին, որն արգելում է ռուսական ցածր հարստացված ուրանի ներկրումը։ Փաստաթուղթն ուղարկվել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ստորագրման։ Սահմանափակումն ուժի մեջ կմնա մինչև 2040 թվականը, օրենքն ուժի մեջ կմտնի ստորագրումից 90 օր հետո։ Փաստաթղթի համաձայն սահմանափակումներին զուգահեռ թույլատրելի են նաև շեղումներ։ Մինչև 2028 թվականի հունվար ԱՄՆ էներգետիկայի նախարարությունը կկարողանա ներմուծման թույլտվություններ տալ, եթե մատակարարման այլ աղբյուրներ չլինեն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Իսրայելի հետ ազդեցություն ունեցող երկրներին կոչ է արել ամեն ինչ անել Ռաֆահում ռազմական գործողությունը կանխելու համար։ Ռաֆայի վրա ռազմական հարձակումը անընդունելի էսկալացիա կլինի, որը կսպանի եւս հազարավոր խաղաղ բնակիչների եւ 100 հազարավորների փախուստի կհանգեցնի, ասել է Գուտերեշը։ Դա կործանարար հետևանքներ կունենա Գազայի հատվածում գտնվող Պաղեստինցիների համար եւ լուրջ հետևանքներ կունենա գրավյալ արևմտյան ափում եւ ողջ տարածաշրջանում, ընդգծել է նա։
Ուկրաինայի նախարարների կաբինետը ևս 392 միլիոն դոլար է հատկացրել անօթաչու սարքերի ձեռքբերման համար, այս մասին հայտարարել է վարչապետ Դենիս Շմիգալը։ Կառավարությունը նախկինում ավելի քան 1 միլիարդ դոլար է հատկացրել անօթաչու սարքեր գնելու համար։ Այսօր հատկացված միջոցները ուղված կլինեն անվտանգության և պաշտպանության ուժերին, ասել է Շմիգալը։ Նրա խոսքով միջոցները կփոխանցվեն կապի հատուկ պետական գործակալության վարչակազմին, որը զբաղվում է անօթաչու սարքերի գնմամբ։ ԱՄՆ 1 դոլարը առևտրային բանկերում հիմա վաճառվում է 390-ից 391 դրամով։ Երկրի գլխավոր դրամատունն արձանագրում է, որ հեկական դրամի նկատմամբ ԱՄՆ դոլարի մոտավորապես 2.5%-ի արժե զրկումը պայմանավորված է հիմնականում արտաժույթի կապիտալի ներհոսքի գերազանցմամբ։ Մենք ունենք բավականին մեծ առևտրային հոսքեր, այդ առևտրային հոսքերը կարող են ազդել, տուրիստական հոսքերը կարող են ազդել, կապիտալի ներհոսքը կարող է ազդել։ Մենք այնինչ տեսնում ենք շուկայում, դա պահանջարկի ավելի թույլ լինելն է առաջարկի նկատմամբ, այսինքն կան մարդիկ, ովքեր ուզում են ձեռք բերել ԱՄՆ դոլար, բայց նրանք, ովքեր որ վաճառում են, ընտանտեսվարողները, որոնք վաճառում են, ավելի մեծ ծավալներ։ Մարտին Գալստյանը չբացառեց, որ դրամի արժևորումը արտաժույթի արժեզրկումը որոշակի խնդիրներ կարող է առաջացնել արտահանող տնտեսվարողների համար։ Նրանց համար դոլարի ցածր փոխարժեքը ռիսկի մի գործոն է, ինչը պետք է հաշվի առնեն բիզնեսներ կառավարելիս։ Կենտրոնական բանկը հետևում է զարգացումներին, մեր գլխավոր նպատակը այդ առումով շուկայում թույլ չտալ մի իրավիճակ, որ գնահանշումներ ու բնականոն ընթացք չլինի։ Ու մենք միջամտում ենք, քանի որ ազոտ լողացող փոխարժեք է, մենք միջամտում ենք այն պարագայում, երբ որ տեսնում ենք, որ շուկայի ֆունկցիոնալը խախտվում է։ Ռուսաստանից Հայաստան դրամական փոխանցումները նվազել են, դա ըստ Մարտին Գալստյանի մասամբ կարող է պայմանավորված լինել միր վճարահաշվարկային համակարգի խնդրի հետ։ Բայց նաև այդտեղ շատ ավելի մեծ ու ազդեցիկ գործոններ կան, մասնարարպես աշխարհակահաղակական, տնտեսական, որոնք էական ազդեցություն են ունենում այդ շարժերի վրա։ Հայաստանից դեպի Միացյալ Նահանգներ, հա, եթե հունվար մարտով նայենք, մոտ մի փոքր, հա, գրեթե հավասարա դեպի Ռուսաստան, բայց իրականում բաների տեսանկյունից մեր դեպքում, մեր երկրի օրինակով ավելի կարևորը մեր հոսքի կտորն է, որովհետև դրանք փոքր 100 միլիոն դոլարի կարգի թվերի մասն է խոսքի, իսկ ներհոսքում մենք այնտեղ գործում ենք մինչև 700-ից 700 միլիոն դոլարների մասին։ Այս տարվա հունվար մարտին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ փոխանցումների զուտ ներհոսքը նվազել է մոտ 50%։ Դրամական փոխանցումներն Հայաստանից ԱՄՆ ավելի են, քան դեպի Ռուսաստան։